Սուսաննա Այվազյան, աշխատում եմ արդեն շուրջ 18 տարի, պատրաստում եմ զինվորի համար ճաշատեսակներ համեղ եւ որակով։ Պատրաստում ենք այնպես, որ ամեն մի զինվոր զգա իրեն որպես իր ընտանիքում։ Դնում ենք ինչքան ջանք ունենք, մեր սերը, մեր ջերմությունը, մեր ամեն ինչը զինվորի համար, որովհետեւ մենք մայր ենք, մենք գիտենք, թե մայրը ինչ կզգա իր զինվորին կերակրելու համար, ինչը կցանկանա, նույնը մենք ենք ցանկանում մեր ջերմությունը փոխանցում ենք մեր զինվորին։ Չեմ աշխատում որպես աշխատանք։ Աշխատում եմ սիրով, աշխատում եմ պատասխանատվությամբ, հոգի եմ ներդնում ու պահանջում եմ բոլորից, որ այդպես լինի, որովհետև մեծ պատասխանատվություն ունեմ ես զինվորի առաջ։ Արևիկ Բարեկյան, արդեն 13 տարի է հոգ եմ տանում զինվորի համար։ Ինչից ես կանգատում տղաս։ Բոլոր զինվորներին մենք անհատական մոտեցում ենք ցուցաբերում, հաշվի առնելով իր ընտանեկան սոցիալական նաև վիճակը, որովհետև իրանք դրա կարիք ունեն, ընդամենը 18 տարեկան են, զինվոր են, տղամարդ են, բայց նաև երեխա են ժամանակ առ ժամանակ։ Մեր մայրական մոտեցումով, ուշադրությունով փորձում ենք ինչ-որ ձևով լրացնել իրենց ծնողների պակասը։ Հանգիստ քնել ես գիշերը։ Չես ճղայնացրել բուժքույրերին, ամենակարևոր հարցերից մեկը մեր, դե ապրեք դուք։ Դժվար տարիների մենք բոլորս այստեղ ենք եղել, տուն չենք գնացել, անկախ քեզանից այդ ժպտացող զինվորին երբ որ դու տեսնում ես, անկախ քեզանից դու դառնում ես ավելի ուժեղ։ Սարգսյան Նարին է, աշխատում եմ արդեն 20 տարի այս կարի ոլորտում, որպես տեխնոլոգ 4 տարի։ Ամեն մի գործին մոտենում ենք հոգատարությամբ, որպեսզի մեր երեխաներն են դրանք կրելու, լինում ենք շատ ուշադիր, որպեսզի շատ որակով աշխատեն բոլորը։ Արդեն 8 ամիս է իմ տղան բանակում ծառայում է, կարող է եւ այս հագուստը նա կրի, եւ այդ պատճառով ավելի զգոն ու ուշադիր ենք հագուստի կարի նկատմամբ։ Բանակը իմ զինվորն է, ես զինվորի միջոցով եմ տենում բանակը։ Կարևոր մարդ, որը որ մեր երկիրն է պահում, մեր երեխաներն են, մեր ընտանիքն են պահում։ Իրանց հոգ տանելով դու հոգ ես տանում քո երեխայի մասին, տարբերություն չկա, ինքը քո երեխան է, թե մեկ ուրիշի երեխան է։ Մեկը ես ապրում եմ զինվորով, եթե զինվորը այսօր սնվել է շատ լավ, առողջ, ես կարող եմ ասել գլուխս հանգիստ բարձին դնում քնում եմ։ Այդ միանշանակ է այդպես է, ամեն ճաշից, նախաճաշից, ընթրիքից հետո մի հատ խորը շունչ քաշելով, որ այսօր էլ երեխեքը սնվեցին։ Շատ թանկ է, երբ որ իրանք գալիս են ու շնորհակալություն են հայտնում։ Մեկը հայտնում է իր բառերով, մյուսը նկարում է քեզ պատկերի ձևով, նկարի ձևով է տալիս, այն մյուսը կարող է ծաղիկ բերել, նվիրել։ Դրանից թանկ բան մենք չենք տեսնում։ Սկսած մայրապետից մինչև մեր բժիշկ բոլորս ուրախանում ենք, որ իրենք առողջացած գնում են արդեն շարքեր։ Անձեռոցիկների վրա նամակներ են գրում, շնորհակալություն համեղ ճաշատեսակի համար, շնորհակալություն տատի ջան, մայրիկ ջան, շատ ոգևորում է մեզ դա, շատ ոգևորում է, անգամ պահում ենք մենք դրանք, երևակայի ժամանակ առ ժամանակ ընթերցում եմ, աշխատողները ավելի սիրով են լցվում դեպի զինվորը, շատ մեծ, թեկուզ անգամ զինվորի մի հատ ջանը մեզ ոգևորում է։ Ամեն անգամ այս համազգեստը կարելուց մտածում եմ ով է հագնելու այս համազգեստը ու ամեն անգամ կարելուց բարեմաղթանքներ ենք մաղթում, խաղաղություն ամենակարևորը լինի, թող առողջ լինեն մեր զինվորները եւ բարով խերով բոլորը հասնեն իրանց ընտանիքներին։ Մենք իրենց մոտենում ենք որպես մայր, տարբերություն չկա, իրանք բոլորն էլ մերն են։ Փորձում եմ մայրական ջերմությունը, ամեն ինչը սերը փոխանցենք զինվորին, որ ինքը շատ չնչին զգա իր մոր բացակայությունը։ 13 տարվա մեջ ես օր-օրի այդ ամեն ինչի համար դողում եմ, որ չկորցնեմ հանկարծ, անվանականչին թող բոլորը տեղում լինեն, վերադառնան իրանց ծնողներին, իրանց ընտանիքներին, դա մեր համար մեծ կարևոր գործ է, որ մենք անում ենք։